Իմ հաջորդ հարցումը ձեզ պարոն Հայրապետյան հետևյալն է։ Դուք ես հիմա ձեր առանձնասենյակում տեսնում եմ նկարներ նախագահ Օբամայի հետ, Անգլիայի թագավորի հետ, պրինցի հետ կամ բազում-բազում նախագահների, Հռոմի Պապի եւ այլն եւ այլն։ Դուք այսինքն այդ հնարավորությունը ունեցել եք հանդիպելու։ Վստահ եմ, որ այնտեղ խոսել եք հայկական հարցերի մասին։ Հա, միշտ ես խոսել եմ այդ մարդկանց հետ նրա մասին։ Օրինակ Անգլիայի պրինցը Չարլզը ինձ հարցրել է, ասում է՝ «Բարևեք, ես Մոսկվայից եկա», ասեց՝ «Բարևեք Պուտինին», ասի՝ «Ես ինչ գործ ունեմ Պուտինի հետ», ասում է՝ «Ոնց է, դուք ասում է ռուսական քաղաքացի չեք», ասի՝ «Չէ, ես հայ եմ», ասում է՝ «Զարմաց հայեր», դեն զարմացած նայեց, ասի՝ «Հա, հայերը, ուզում եմ ասեմ ձեզ, որ 2500 տարի առաջ թատրոն ունեին, իսկ բրիտանական կղզիներում մենակ կապիկներն էին ծառի սարթռնում, որ են գնում են Դարվինի խոսելով, փոչերը ջարդում են, նոր մարդ սկսեց ստեղծվել, բայց շատ ուշ հայերից, հայերը տենց ասկեր, ոտենց, Օբամայն էլ ես ստիպում է, որ ինքը այդ խոսքը գենոցիդը ասեր, ինքն էլ խոս տվեց, բայց ասեց հայերեն, մեծ եղերն։ Եվ մենակ ինձ, օրինակ իրանք ոչ մեկը պետ չեն, մենակ այդ հայկական հարցերի համար։ Ու ես չեմ հասկանում, ինչի համար եմ այդ բաները անում, բայց երևի արունիս մեջ է գրված։ Եվ դրա համար այդ արձանիկը, որ մենք կազմակերպեցինք 700 զույգ, ուժեծանվել է 1886 երեխա, և ես համոզված եմ, որ ամենահզոր զենքը այդ քանակն ազգի, այդ որակի ազգի քանակը ավելի կարևոր է, ու մենք պիտի բազմանանք։ Այդ քոչվորները, որ մեզ շրջապատում են, բազմանում են շատ։ Մենք, եթե պատկերացնենք, Ղարաբաղում ապրի 500,000 Ղարաբաղցի, մենք անհաղթ ենք, և առանց Ղարաբաղի Հայաստանը գոյություն կարող չունենա, առանց Ղարաբաղի և Զանգեզուրի։ Նժդեն մի անգամ փրկեց Անդրանիկի հետ, այսինքն բոլշևիկները ուզում են բավարար, որ Հայաստան չլիներ, կեսը ուզում են տային Ադրբեջանին, կեսը վրացիներին, բայց իշնորիվ Նժդեին, Անդրանիկին փրկվանք։ Քիչ առաջ Լևոնը մի հետաքրքիր բան ասեց Ղարաբաղի այդ հարսանիքները, եթե հիշում եք, հարգելի հեռուստադիտող, որոշ ժամանակ առաջ ցուցադրեցին Ղարաբաղում 700 զույգ մեկ օրվա մեջ հարսանիք արեցին, և դրա հեղինակը պարոն Հայրապետյանն էր, որ ամբողջ իր հնարավորությամբ, իր ծախսով և այդ հարսանիքը կազմակերպեց, և եթե չեմ սխալվում, բոլորին դրամական միջոց տվեցիք, և հա, մենք առաջի հարսանիքին տվեցինք $2000 ամերիկական և կով, որտև գյուղիմ արդեն կովը այդ պրկությունը։ Առաջ երեխան, որ ծնումը ես ծրագիր եմ գրել 2000, երկրորդը 3000, երրորդ երեխան 5000, չորրորդ երեխան 10000, հինգերորդ երեխան 20000, վեցերորդ երեխան 50000, յոթերորդ երեխան 100000, $130 million ընդհանուր պրոգրամը, այդ փողը ուժը պադրաստ, բանկի մեջ դրած, որը պիտի ազգ բազանա, որովհետև այդ ամենահզոր զենքն է։ Եվ եթե չեմ սխալվում, 2013 թվականին ծրագրավորում եք ավելի մեծ քանակով, չէ՞, հարսանիք։ Հիմա դիմում ունենք, ինձ նախագահն ասեց, որին շատ եմ հարգում, Ղարաբաղի Բաքո Սահակյանը, ասեց, որ 1400 դիմում կա զույգերից, դույս 2800 հոգի պիտի ամուսնացնենք հոկտեմբերին 2013 թվին։ Դա մի գեղեցիկ իրադարձություն պիտի լինի, և կարծեմ այնտեղ մի բան ասեցիք, որ պիտի երկուսը այդ դրամը միասին ծախսեն, եթե բաժանվի, ինչպես է։ Մենք փողը դնում ենք բանկի մեջ, կրեդիտ կարտի վրա, բայց օրինակ ամուսինը կամ կնիկը չի կարող ծախսի մենակ, երկուսով պիտի ստորագրեն, որ դա $100 որ հանեն, պիտի երկուսով ստորագրեն, որ մարդը չի գնա հանգրցակի խմի, կարդ խաղա, գիտեմ, հայերի սովորությունը, պիտի երկուսով գնա, որ իրար հսկեն, իսկ 2000-ը օրինակ առաջի, որ մենք տվեցինք հարսանիքի համար, դա Ղարաբաղում շատ մեծ փող է, տուն կարելի է առնել, և հինգատկով կարելի է առնել, հասկանում եք, իսկ դա գյուղ մարդու համար դա հարուստություն է։ Եթե օրինակ իրանք բաժանվում են, փող չեն ստանում, ոչ երեխու համար, ոչ մի բան, եթե երեխա չեն ծնում, էլի փող չեն ստանում։ Բայց դա հա
Չէ, տենց է։ Դա բնության բան է, ինչ կա։ Թող գնան, որ որպական տնից վեկալ ենք, այդ ժամանակ փողոք կտանք։ Այո, հասկացա։ Ամեն ձևի պիտի սա ուժերը դնենք, որ ազգը բազմացնենք։ Այո, դա ըստեյության ամենա այսօր օրով ամենա հանճարեղ զգացողությունն է, գուցե ամերիկացին, չինացին կամ մեկը դրա պրոբլեմը չունեն, մենք ունենք դրա պրոբլեմը մեր ազգի բազմանալու եւ դա բոլորս պետք է փորձենք որքան հնարավոր է, այսինքն մեր ուժերը ներդնել, որպեսզի ազգը բազմացնենք։ Եվ երկրորդ խնդիրը կարողանանք վերադարձնել դրսում գտնվող հայերին որքան հնարավոր է Հայաստան։ Այս ուղղությամբ ինչ ծրագրեր։ Դե առաջինը պիտի արդարպետություն ստեղծենք, որ Հայաստան կարան մեր հայերը վերադառնան։ Արդար եւ ոչ կարապշն պետություն, մաքուր պետություն, որովհետեւ կարապշն է դի ժանգը, օրինակ մեքենայի մեջ մոթորը, եթե ժանգոտվում է, մեքենան փչանում է, դա պետության հետ է։ Կարապշնը ամենամեծ խնդիրն է, ամենամեծ ճշնամինը, թուրքերից մեծ ճշնամինը։ Թուրքերից մեծ ճշտամին։ Շատ ճիշտ եք, համաձայն եմ ձեզ հետ, եւ այո, մենք հսկայական նոր աշխատանք ունենք ազգի կայանալու, հզորանալու այս ճանապարհին։ Պարոն Հայրապետյանի հարցումներից մեկը հետևյալն է։ Դուք հիմա վերադառնում եք, շուտով պիտի վերադառնաք նորից երևի Ռուսաստան կամ ձեր գործերով, չեմ ուզում հարցնել ձեր բիզնեսային գործունեության մեջ ինչ ծրագրեր ունեք, ինչ ոչ, 2013 թվականին ուզում հարցնեմ ազգային ինչ ծրագրերի ծրագրավորում ունեք դուք որպես մտածող։ Դե հիմա ես մի 20 օբյեկտ ունեմ շինարարության, օրինակ առաջինը ասեմ, ես սարքում եմ զինվորական ուսումնարան, որ մենք մեր երեխեքին 8-րդ դասարանից սկսենք պատրաստել նախագահ ապագա օֆիցերներին զինվորական։ Երկրորդը ես սարքում եմ տուրիստական կենտրոն Ղարաբաղում ամեն ձևի, բացի որ սաղ եկեղեցիները մենք վերականգնեցինք, ճանապարհները սարքեցինք, շատ լավ որակով ճանապարհներ, անհամեստ ասեմ, մենք սարքում ենք տուրիստական երկիր, որտեղ նավ չունենք, գազ չունենք, туризми, даже турист մեզ պետք չի, ամերիկայից էլ լավ է, ֆրանսիայից, ամեն լավ է, որ մեր դիասպորան հերիքը, որ գան լավ պայմանների մեջ, հանգստանան, իրանց ոնց ասած լավ զգան երկրի մեջ, լավ զգան իրանց երկրի մեջ, փողերն մի քիչ թողնեն, որ Հայաստանը այդ նավթի եւ գազի տեղն է, որտեղ մենք նավթը չունենք, գազը չունենք եւ չենք էլ ունենանք։ Մենք մենակ ունենք ամենակարևոր պոտենցիալը, գենետիկ, դա խելքն է, մարդի ուժը, այո։ Հա, թող գան, համ խորհուրդ տան, համ փողերը թողեն, որ այդ հայ ժողովուրդը աճի, այո, այդքան բան, եւ այդ սերվիսի մեջ սա գործ ունեն։ Իմ մոտ հիմա օրինակ աշխատում են 1000-ից ավել մարդ, ես օրինակ ես դպրոց սարքեցի, մանկապարտեզ, Իվանանոսներ եւ այլն եւ այլն, բայց հետո որ վերջանումը, սկսում եմ մտածել, էլ ինչ սարքե, որ մարդիկ գործ ունենան, որ գնա աշխատի, հետո տունը փող բերի, երեխեքին պահի, կողը պահի, իր ընտանիքը, իր տնտեսությունը պահի։ Իսկ այդ սաղ հայերը մենք հավաքվենք, այդ բանը անենք, ժանք մենք կսաղկենք, ամենա առաջատար պետություն կլինենք։ Այո, իհարկե, վերջին հաշվով ձեր ասածի պես մանկապարտեզը, դպրոցը, որբանոցը, ծերանոցը, դրանք կարևոր բաներ են, բայց դրանք քիչ աշխատատեղ ստեղծող գործեր են, ասենք մի քանի հոգի։ Պետք է այնպիսի բաներ անել, գործարաններ կամ ինչ-որ բաներ, որպեսզի մարդիկ ազգը իր պոտենցիալը ներդնի եւ կարողանա ազգը զարգացնի։ Օրինակ ես սարքեցի փայտամշակման, այդ Ղարաբաղում անտառներ կան, փայտամշակման գործարան, 300 հոգի մարդեր է շատ, հիմա փակել եմ այդ գործարանը, ինչու, բայց սաղը նվարկել եմ շինարարության, որովհետև անտառները չեմ ուզում կտրեմ, չնայած 12 միլիոն դոլար է դրված, ինվեստմենտ, բայց ես չեմ ուզում անտառները, որ այդ չքնակ բնությունը փչացնենք, որովհետև այդ որակը հայերի, Ղարաբաղցիներ, որը կարան մենակ կռվանել և էշքշել, էդի շատ հազվագյուտ վարակ, չեմ ուզում այդ վարակը կորցնել։